մի կարևոր բացահայտում էլ արեց գոնե ինձ համար սա լավ հնարավորություն էր ԱԱՑ նախկին տնօրեն Արտուր Վանեցյանին ցույց տալ, որ ինքը տարանջատվել է Սերժ Սարգսյանից։ Ինչու՞։ Որտեւ եթե հիշում ես, այս գործընթացը ի սկզբանե որ սկսել էր, այդ երկու հոգին անընդհատ տալիս էին Վանեցյանի անունը։ Այ որ մենք ճիշտ ենք համարում, եթե Վանեցյանը առաջադրվեր բան, եւ ես գիտեմ այդ տեղեկությունները կային, որ հանրապետականում եւ պատիվ ունեն ցանկանում էին Արտուր Վանեցյանին ներքաշել այս պատմության մեջ, որպես տեխնացու։ Հիմա կասեմ իմ վերլուծությամբ ինչու էին այդպես անում, եւ որքանով որ ես գիտեմ, Վանեցյան ինչ որ քննարկումների մեջ մտել է ու շատ վատ հետևանքներ կարող էր իր համար ունենալ։ Եվ հետո պահանջ է դրել, որ եթե Հայաստան Դաշինքն ու դուք միասին առաջադրեք, այդ դեպքում կարող են քննարկել։ Եվ չմտնելով այս գործընթացի մեջ, Վանեցյանը նախ ցույց տվեց, որ հասկացել է, որ Սերժ Սարգսյանը իրեն լավ տեղ չի տանում որևէ պարագայում, հասկացել է, որ արդեն պիտի առանձին խաղա, եւ կարծում եմ, իմ կարծիքն է այդպեսին, որ Արտուր Վանեցյանը նաև հասկացել է, որ Սերժ Սարգսյանը այս գործընթացով իրեն ոչնչացնելու նպատակ է ունեցել։ Քաղաքական դաշտում ընդ որում շատեր է, թվում նաև դու անուն տվեցիր Արմեն Աշոտյանը, Դավիթ Համբարձումյան։ Ես կարծում եմ իրանք անկեղծորեն հավատում են այդ մարդուն, չեն կարող հավատալ, որ իրանք ոչնչացնում են ուղղակի։ Ինչ որ այլ տեխնացուի համար, որի մասին դեռ չեն խոսում։ Եվ այստեղ այո ես ամփոփելով ասեմ, որ այստեղ այո գնահատելի է Արտուր Վանեցյանի վարքագիծը, քաղաքական այսպես հասունություն երևաց, եւ եթե այսպես շարունակի տարանջատվել Սերժ Սարգսյանից հրապարակային էլ հայտարարի դրա մասին, դա իր համար կոնկրետ միայն դրական հետևանքներ կունենա։ Իմ գնահատականն է սա։ Դե նայեք, Բորիս, փաստորեն Արտուր Վանեցյանի խելքը հասավ, որ չդառնա Սերժի Ալիսան։ Հենց այդ եմ ասում, էլի։ Չդառնա Սերժի Ալիսան։ Գիտեք, դե ինքը պետք է խելք ունենար ժամանակին չմիանալ Սերժ Սարգսյանին։ Այսօրվա դրությամբ էլ այն տակտիկան, որ ինքը իմ ունեցած տվյալներով, ինչով ինքը զբաղված է, ինքը կարելի ասել որոշակի գրագետ քայլեր է անում, մասնավորապես իմ ունեցած տվյալներով ինքը Հայաստանով մեկ փորձում է ստեղծել կառույցներ։ Նայեք, այդ կառույցները իհարկե անկարող են իրան ապահովել, որպեսզի ինքը 2026 թվականին մտնի ազգային ժողով, սակայն հաշվի առնելով, որ Հայաստանում օրինակ այս պահի դրությամբ կառույցներ ովքեր ունի ԿՊ-ն, ըստ իր վարչական ռեսուրսների, ճիշտ է Բորիս, հանրապետականի կառույցներից մնացել են հիշողությունները, ունի դաշնակցությունը եւ կարելի է ասել երրորդը ստեղծում է Վանեցյանը, այսինքն այդ մեխանիզմը իրան կարող է ապահովել, որ ինքը կարողանա անցողիկ ինչ-որ մի թիմի հետ միանալով, փոխարենը ներդնելով այդ ցուցակում այդ կառույցները, այո, անցնել համատեղ ուժերով ազգային ժողով, որտեվ այլ համատեղը դա հանրապետականում Սերժ Սարգսյանը չէ, դե մի անգամ շփոթվել էր, հիմա ես չեմ կարող ասել, նորից կշշկրվի, կշփոթվի, ինչ կլինի, բայց ասում եմ, այս մեխանիզմով ինքը կարող է այդ ընդհանուր թիմի մեջ դնել, ասենք, իր կառույցները ստեղծված։ Եվ այդ առումով, եթե գրագետ խաղա, ինքն էլ այս անգամ ինչ-որ մեկի, այսպես ասած, ռուսերեն բառ կա, չէ, ռուսերենները ասում են նագարբու, մեջքով անցնել ազգային ժողով։ Արգիշտի համաձայն ես, քանի որ Վանեցյանից խոսեցինք, համաձայն ես, որ ինքը շատ մեծ սխալ արեց, պաշտոնը թողնելուց հետո երբ բացեց կուսակցություն, մեծ սխալ այդ կուսակցություն բացելուց հետո եկավ, երբ որ հատկապես պատերազմից հետո բան արեց, ավելի շատ ասոցացվեց Սերժ Սարգսյանի հետ, նախորդ իշխանությունների հետ, իր համար տակտիկապես ռազմավարության առումով ավելի ճիշտ չէր, որ ասել այ տեղի ունեցել հեղափոխություն, Նիկոլ Փաշինյանը դավաճանել է այդ հեղափոխությանը, ես հավատարիմ մնալու դրան, նախկիններին էլ, Նիկոլին էլ եկեք միանանք, որն էր ավելի ճիշտ։ Ես սրա մասին մի անգամ խոսացել եմ, ամեն մեկը ունի իր ճիշտ պահը ու ճիշտ տակտիկան,
Ունեք, համ պահն է կարևոր, համ տակտիկան։ Օրինակ, ես մի անգամ բացատրեցի, չէ՞ որ օրինակ Ռոբերտ Քոչարյանի շանսը ո՞րն էր, որ ինքը դեռ հերավոր 2008 թվականից տարանջատվեր Սերժ Սարգսյանից։ Բայց եթե չէր տարանջատվել 2008-ին, գոնե դա աներ 18-ին կամ գոնե 21-ից առաջ, շատ կոշտ ձևով։ Այսինքն ինքը դներ հրապարակայնորեն մերժեր եւ Նիկոլին եւ Սերժին։ Հիմա Վանեցյանի շանսը, այ 20 հենց որ իրան Նիկոլը հեռացրեց, ինքը պետք է կանգներ տակտիկական առումով, ասեր, որ ուզում եմ բոլոր կաշառակերներին հանցագործեն կալանավորել, Նիկոլը չի թողում։ Որովհետև Նիկոլը իրանց հետ է։ Ու դեռ իրական պատմություններ դրանք կան, չէ՞։ Նայեք, մերժեր այդ երկուսին ու այդ ձիուկի վրա իր ռեյտինգը շատ կտրուկ կարող էր այսպես ասած բարձրանալ եւ ինքը կարող էր ապահովել 100%-անոց ճանաչողություն։ Նայ, դու Բորիս, ամեն ինչ ունի, ասում եմ, առաջինը դա ճիշտ գրագետ տակտիկան, հա, 1, երկրորդը պահը։ Օրինակ Լենինը պահի մասին շատ բան ձևով, օրինակ 17 թվականի այդ հոկտեմբեր-նոյեմբերին ասեց այսօր շուտ է վաղ ուշ, չէ՞։ Ուրեմն, հա, այսինքն 3 դեռ շուտ էր, վաղը ուշ կլինի։ Հասկանում եք, 3 դեռ շուտ էր, վաղը, այսինքն պահն է, վերջ։ Եթե իրանք այդ պահին չկարողանային գնալ, այսպես ասած, իշխանության ռազմական ձևով վերցնելուն, վերջ, իրանք պրծած էին, որպես կառույց, որպես կուսակցություն, որպես եւ այլն։ Հիմա նույնը այս մարդկանց ամեն մեկը, եթե ինքը ճիշտ տակտիկա ընտրի եւ ճիշտ պահը որսա, բոլորն էլ ունեն շանս։ Վերջի ես բազմաթիվ անգամ բացատրել եմ, որ քաղաքական գործընթացները դա մաթեմատիկական, այսպես ասած, ինչ որ առումով անգամ ճշգրտության տակտիկաներ են։